Այնպիսի տպավորությունն է, որ ամբողջ Լոռու վարչապետի հրաժարականն է պահանջում, բայց նման բան գոյություն չունի, ես ոչ նման բան գոյություն չունի, եւ հրաժարականը պահանջողները մոտավորապես 10-20 հոգի են, որ հա Տեսախցիկները փոստ ֆիքսել են, ես մոտավորապես ասեցի 10-20 հոգի են Երևան, քանի հոգի են պարոն Խաչատրյան, Երևանի երթերը նայում եք, քանի հոգի կլինեն հրաժարականը պահանջողները? Չգիտեմ, ես բան կոնկրետ փոքր գունդը, որ դուրս է եկել փողոց եւ պահանջում է հրաժարականը, մեծ են դեր։ Ինչ ողգնդի մասին ախոս։ Դետ վարչապետի հրաժարականը, վարչապետի ձևակերպումը էլիտար մասն, որոնք էլիտար են եւ պահանջում են հրաժարականը, վարչապետի քանի հոգի են աշվել եք։ Ես չգիտեմ, երի կարող մոտ մի 500 հոգի մարդ են։ 500 ընդամենը։ Մոտավորապես ես հստակ չեմ կարող։ Իսկ այնքան քիչ մարդ է Հայաստանում մտահոգված երկում տիրող իրավիճակով, անիշխանությամբ։ Ես կասեի այդքան շատ մարդիկ կան, որ շատ լավ պատկերացնում են եւ հասկանում են իրավիճակը Հայաստանում։